Արարածեղուներ փաճաշակ հագուստ միլի մարեցի խանութ սրահում, ցանկացած չափսի, տարբեր տարիքի կանանց և աղջիկների համար։ Մշտապես թարմացվող տեսականի տարվա բոլոր եղանակներին համապատասխան։ Միլի մարեցի, գտեք ձեր նախընտրած ոճը ծանոթ հասցեում։ Սայատնովան Ալբանդյան փողոցների խաչմերուկ։ Հեռախոս 091 40 96 37։ Բարի օր, տիկնակ եւ պարունակ, բարի օր իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում ինչ է ուզում կինը նախագծի այսօրվա թողարկումն է։ Ողջունում եմ բոլոր մեր հեռուստադիտողներին, բոլորին, ովքեր հետևում են մեր ծրագրին, մենք տաղավարում շատ տարբեր թեմաներ քննարկում ենք, բնականաբար առողջության ու գեղեցկության հետ կապված խնդիրները, ինչ է ուզում կինը, առաջին հերթին այս երկուսի համադրությունը։ Ինչու եմ ասում համադրությունը, մենք բոլորս գիտենք, որ առողջությունն ամենակարևորն է, սակայն այս երկուսը միասին կարող են դարձնել կնոջը ավելի երջանիկ։ Առավել ևս, այս երկուսի համատեղ, այսինքն հետաքրքիր նաև փոխգործակցության արդյունքում կինը կարող է երջանիկ դարձնել իրեն շրջապատող մարդկանց։ Իսկ սա լրացուցիչ ու հրաշալի մի բան է, անընդհատ հաղթանակներ տոնելու։ Արագության այս դարում շատ կարևոր է իհարկե, բնականաբար բոլոր ժամանակներում է ամենակարևորը եղել ատամների, ատամնաշարի ճիշտ խնամքը, մենք սրա մասին անընդհատ խոսում ենք, մենք անընդհատ խորհուրդ ենք տալիս պրոֆիլակտիկ, նույնիսկ եթե խնդիրներ չկան, ժամանակ առ ժամանակ դիմել մասնագետին հասկանալու համար, որ բերանի խորոչի, ատամների, ատամնաշարի հետ կապված ամեն ինչ կարգին է, որովհետև եթե ինչ-որ ժամանակ մենք ամենաշատը վախենում ու սարսափում էինք ցավից, որ կարող է շատ հանկարծակի լինել, ապա ժամանակները փոխվել են, և հիմա մենք վախենում ենք, որ դժվար պիտի լինի փրկել ատամը։ Եթե արդեն որևէ խնդիր ունեք, միևնույնն է, ինչպես ասում են, հիմա բոլոր հարցերը լուծելի են։ Եվ այսօր մեր տաղավարում մենք խոսելու ենք նոր մի մեթոդի մասին, նորության մասին, որն արդեն հասանելի է նաև Հայաստանում, ի դեպ ամբողջ տարածաշրջանից միայն Հայաստանում է հասանելի։ Եթե շատ անակնկալ այդպիսի խնդրի առաջ եք կանգնել և շատ արագ ձեզ պետք է շատ գեղեցիկ ժոպիտ ունենալ, սա արդեն հնարավոր է։ Մինչ մեր հյուրերին և շատ հետաքրքիր այս նախաձեռնության մասին առիթք ունենանք խոսելու ուշադրություն, ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր և շատ օգտակար ինֆորմացիա այս պահին պիտի տամ։ Երևանում արդեն գործում է դիվիդենդ ստոմատոլոգիական կենտրոնը։ Դիվիդենդ ստոմատոլոգիական կենտրոնում հնարավոր է վերականգնել ամբողջությամբ բացակայող ատամնաշարը 1 օրում։ Շնորհիվ վիրահատական 1 միջամտության վերականգնվում է հիվանդի ծամելու ֆունկցիան անշարժ ատամնաշարով։ 1 վիրահատական միջամտությամբ մի քանի ժամվա ընթացքում կատարվում է ատամի հեռացում, իմպլանտի տեղադրում, ատամնապսակի ֆիքսում, այսինքն մեթոդ, որը կոչվում է իմպլանտացիա առանց հապաղելու։ Դիվիդենդ ստոմատոլոգիական կենտրոնը գտնվում է Երևանում, Գյուլբենկյան 27 կոտորակ 1 հասցեում։ Մենք ավելի մանրամասն այսօր իհարկե ծրագրի ընթացքում կխոսենք եւ ամեն ինչի մասին, ինչպես ասում են, մանրամասն կիմանանք, բայց սա արդեն հրաշալի է, ընդամենը 1 օրում ամբողջական ատամնաշարը, որը չկա կարող է լինել, ընդ որում ոչ շատ դժվար ու շատ տարբեր վիրահատական, այլ ընդամենը 1 վիրահատական միջամտությամբ, եւ եթե 1 ատամի բացակայություն է, ապա իմպլանտացիա առանց հապաղելու։ Գյուլբենկյան 27 կոտորակ 1 եւ հեռախոսահամարներ, որոնցով կարելի է զանգահարել, ավելի մանրամասն տեղեկանալ կամ գրանցվել՝ 010 322 322 եւ 091 32 23 32։ Այս հեռախոսահամարներով կարելի է զանգահարել դիվիդենդ ստոմատոլոգիական կենտրոն և ավելի մանրամասն ամբողջությամբ ճշտել։ Այս պահին ես ուզում եմ մեծ սիրով մեր տաղավարում ողջունել դիվիդենդ ստոմատոլոգիական կենտրոնի գործադիր տնորեն Անահիտ Չիլինգարյանին։ Նորից բարև ձեզ, Անահիտ, ես շատ ուրախ եմ, որ եստեղ եք։ Հավանաբար դուք արդեն զգում եք այսպես տարօրինակ հայացքները մեր հեռուստադիտողների, որովհետև 1 օրում այս բոլոր խնդիրների միանգամից լուծում դժվար է պատկերացնել, բայց սա հնարավոր է։ Այո, այո, մենք մանրամասները կճշտենք։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եք, եւ ես ուզում եմ մեր տաղավարում ողջունել մեր շատ լավ բարեկամին, Կրկեսի դերասանուհի, կենդանավարժ Նաիրա Բաղդասարյանին, մեր սիրելի Բագիրային։ Նորից բարի օր, Նաիրա, ինչպես ես, լավ է տրամադրությունը։ Շատ լավ է։ Կարծում եմ, որ ամենակարևորը, ամենադժվարը ժամանակի հետ կապված խնդիրները լուծելն է, չէ՞։ Անշուշտ։ Նույնիսկ Բագիրայի համար մեզ անընդհատ թվում է, որ այդ սարսափելի կենդանիներին վարժեցնելն է դժվարը, բայց փաստորեն ժամանակն է կարևորը։ Այո, ամեն հարց, ամեն ինչ լուծում է ժամանակը, ինչ որ մենք հետ ենք մնում, չենք հասցնում,
կարծում եմ կյանքում ամենա թանկարժեք բանը հենց ինքը ժամանակն է։ Ժամանակը եւ առողջությունը։ Այո։ Նայրա, դու լսում ես եւ մենք հետեւում ենք, դու լսում ես նաեւ մեկ օրում փաստորեն ամբողջական ատամնաշարի վերականգնում։ Անկեղծ պիտի ասեմ, ես չէի լսել այս տարբերակի մասին, դու լսել ես, որովհետեւ բեմի մարդիկ ընդհանրապես, այսինքն այսպիսի արտակարգ իրավիճակներում հայտնվելը շատ հավանական է եւ արագ լուծումը այստեղ անփոխարինելի մի բան է։ Անկեղծ լինեմ, այո, ես էլ չէի լսել դրա մասին, ինչու որ ողջունելի է, շնորհավորում եմ եւ հաստատ ես ինքս կօգտվեմ, որովհետեւ ինչպես նշեցիք, ատամնաշարը, ժպիտը, հիգենան, էսթետիկը, գեղեցկությունը, այդ ամբողջ շարանը շատ կարեւոր է, ինչը նաեւ կոնկրետ հենց ինձ համար ես անհամբեր եմ եւ ուզում եմ անմիջապես էֆեկտը միանգամից տեսնել, շատ լավ է։ Չէի լսել, իհարկե ես հետևում եմ սոցցանցերով ամեն ինչի մասին, տեղեկացված եմ գրեթե, բայց սա նորություն է, որը որ հաստատ շատ լավ բան է։ Հիմա մենք միասին կարծում եմ, որ շատ հարցերի պատասխաններ կունենանք եւ հնարավորություն կունենանք օգտվել առիթից, որ դիվիդենդ ստոմատոլոգական կենտրոնի գործադիր տնօրեն Անահիտ Չիլինգարյանը մեր տաղավարում է եւ ավելի մանրամասն որոշակի հարցերի պատասխաններ լսել հենց Անահիտից։ Անահիտ, երևի սկսենք հենց այստեղից։ Ես գիտեմ, որ դուք 2008-ից սկսած համագործակցում եք, բայց կենտրոնը Հայաստանում նորաբաց է։ Կենտրոնը Հայաստանում նորաբաց է։ Ինչու մենք չենք լսել, հա, այստեղից սկսենք։ Համագործակցությունը գերմանական Brandent Medical ընկերության հետ է, եւ համագործակցությունը Հայաստանի տարբեր ստոմատոլոգների հետ է, Հայաստանի տարբեր շրջանների, նաեւ Վրաստանի Հանրապետության տարբեր շրջանների, բայց համագործակցությունը նոր ձևաչափով այս տարի է, որ սկսվել է, եւ համագործակցությունը գերմանական Brandent Medical-ի, վրացական Brandent Georgia եւ հայկական Brandent Armenia ընկերությունների միջև է։ Եվ արդեն նորաբաց կլինիկան աշխատում է համալրված նոր տեխնոլոգիայով, նաեւ բարձրակարգ որակավորում ունեցող մասնակիցներով։ Եվ մեր կլինիկայում շեշտադրումը դրված է այն հարցի վրա, որ պարտադիր մեր մոտ աշխատող ստոմատոլոգներ տարվա մեջ մի քանի անգամ մեկնում են Գերմանիա, վերապատրաստում են, համապատասխան հմտություններ են ձեռք բերվում, որպիսի կիրառեն եւ նաեւ փոխանցեն այդ մեթոդները տարածաշրջանի այլ ստոմատոլոգներին։ Եվ մենք ունենք արդեն երկար տարիների փորձառություն, ճիշտ է, կլինիկան նորաբաց է, բայց համագործակցությունը բավական երկար է, քանի որ Brandent Medical ֆիրման ինքը ներկայացնում է պրեմիում կլասի իմպլանտներ, եւ արդեն 2008 թվականից համագործակցում է Հայաստանի բազմաթիվ ստոմատոլոգների հետ։ Այսինքն անհատ ստոմատոլոգների հետ է համագործակցել, հա, եւ հիմա արդեն դիվիդենդ ստոմատոլոգիական կենտրոնը դարձել է կարծես բազային, հա, հիմքը, այսինքն անպայման վերապատրաստվում են եւ շարունակում աշխատել, մասնագետներն են, բայց վերապատրաստում եւ շարունակում են աշխատել, բայց այս մեթոդը փաստորեն այս արագ մեկ օրում եւ այլն սա նոր է։ Այդքան էլ նոր ասել սխալ է, քանի որ արդեն 5 եւ ավելի տարվա փորձ կա, որ կիրառվել է Հայաստանում, եւ նաեւ կազմակերպվել է ցուցադրական վիրահատություններ։ Անցած տարի 2015 թվականին Գյումրիում կազմակերպել ենք ցուցադրական վիրահատություն, ունեցել ենք բազմաթիվ հյուրեր Վրաստանից, Հայաստանի տարբեր շրջաններից, ստոմատոլոգներ, որոնք ներկայ են գտնվել, որպիսի տեղեկանան, սովորեն, իրենք նույնպես կիրառեն տվյալ մեթոդը։ Անցած տարի 2015 թվականի հոկտեմբերի 3-ին Գյումրիում կազմակերպված միջոցառումը նաև բարեգործական միտում ուներ, քանի որ ֆիրման գերմանական Brandent Medical-ը նյութերը տրամադրել էր անվճար, բժիշկը, տեխնիկը աշխատել են անվճար, եւ ամբողջ տաստված հասույթը տրամադրվել է Գյումրի անապով ընտանիքներին։ Հրաշալի նախաձեռնություն։ Այո, նախաձեռնության հեղինակը, նախաձեռնողը Կամո Մալյանն է, ով հանդիսանում է ֆիրմայի ընկերության ներկայացուցիչը Հայաստանում եւ Վրաստանում։
Հրաշալի է իսկապես, շատ գեղեցիկ նախաձեռնությամբ փաստորեն հենց մուտքը եղել է, այո, և շատ կարծում եմ, որ ճիշտ ու նուրբ մոտեցում հենց Գյումրիից սկսել, շատ կարևոր է։ Շատ լավ, շատ հաճելի է, ես ուզում եմ ծառայությունների մասին մի քիչ ավելի մանրամասն հասկանանք, ես գիտեմ, որ այսինքն մենք նշեցինք, որ համագործակցության fast and fix and fast gentle aesthetic, այս ծառայություններ են, որոնք իրականացվում են ըստեյության միայն ձեզ մոտ և այս մեթոդով վերապատրաստում անցած ստոմատոլոգները կարող են իրականացնել։ Այո։ Ահա, ինչ է իրենից ներկացնում, fast and fix-ը։ Մեր մոտ է աշխատում, ուրեմն, Redent Medical ընկերության կոնսուլտանտը, Դավիթ Գալստյանը, ու հանդիսանում է կոնսուլտանտ Հայաստանում և Վրաստանում, և համապատասխան հմտությունների է տիրապետում, որովհետև 6-ից ավելի անգամ վերապատրաստվել է այս կոնցեպտին տիրապետելու համար, նաև մեր մոտ աշխատող ատամնատեխնիկը նույնպես մի քանի անգամ վերապատրաստվել է Գերմանիայում, որպիսի կարողանանք կիրառել այս մեթոդը, քանի որ այս մեթոդի կիրառման համար շատ կարևոր է ոչ միայն ստոմատոլոգի վերապատրաստումը ու հմտությունները, այլ նաև ատամնատեխնիկի։ Այո, հա։ Այսինքն ընդհանուր համագործակցություն է և երկուսից էլ կախված։ Մի փոքր ներկայացնեմ մեթոդը, մեթոդը թույլ է տալիս, եթե լիովին բացակայում է ատամնաշարը, ընդամենը մի քանի ժամվա ընթացքում տեղադրել միանգամից իմպլանտներ և անմիջապես նաև ատամնաշար, ընդ որում անշարժ ատամնաշար։ Այսինքն մի քանի իմպլանտ և դրանք… Եթե ստորին ծնոտ է, ապա 4 իմպլանտով է հնարավոր լուծումը, եթե վերին ծնոտ է, 6 իմպլանտով։ Մեթոդի դրական կողմերից ոչ միայն արագությունն է, որ մեկ օրվա մեջ է կատարվում, այլ նաև այն, որ խուսափվում է հավելյալ վիրահատական միջամտություններից։ Այսինքն, եթե բավարար քանակի ոսկոր չունի մարդ, այդ դեպքում առաջարկվում է ոսկրանյութ ավելացնել, բայց այս մեթոդի դեպքում դա անհրաժեշտ չի, քանի որ ունեցած ոսկորը արդեն օգտագործվում է։ Այսինքն ինչ չափի էլ լինի, դա կարելի է օգտագործել։ Իհարկե բացառություններ կան, դրա համար նախնական անհրաժեշտ է խորհրդատվության գալ բժշկի մոտ, հարցերը քննարկել, նոր արդեն որոշվի կատարել աշխատանք։ Հրաշալի մի բան է, փաստորեն, եթե նույնիսկ ընդհանրապես ատամ չկա, կարելի է շատ արագ և միանգամից տեղադրելով։ Սա փաստորեն արդեն 5 տարի անցել, այսինքն փորձնական շրջանը։ Մեթոդը արդեն 5 տարի և ավելի կիրառվում է, այսինքն արդյունքների մասին արդեն հանգիստ կարելի է խոսել։ Այո։ Ահա, շատ դրական է։ Շատ դրական։ Երկար է պահպանվում այսպես։ Բավականին, ու նախնական կոնսուլտացիայի ժամանակ բժշկի հետ նաև քննարկվում է ատամի ձևը, չափը, գույնը, այդ ամենը քննարկվում է, նոր է պատրաստվում, որպեսզի հետագայում դժգոհություններ չլինի հաճախորդի կողմից։ Մնում է մաչելի լինի։ Մնում է մաչելի լինի։ Երևի ժամանակի ընթացքում, հա, չնայած պետք է հասկանալ իհարկե, որ սա հենց մեթոդը ինքը, քանի որ կիրառվում է բարձրակարգ նյութերով, և իմպլանտները իրենք բարձրակարգ իմպլանտներ են, բարձրորակ, և նյութերը, որով պատրաստվում է ատամնաշարը, նույնպես գերմանական որակով գերմանական արտադրության նյութեր են, այդ իսկ պատճառով ասել շատ մաչելի է, չեմ կարող, բայց այն, եթե համեմատենք որակին ստացված արդյունքին, մաչելի է։ Հա, դե համեմատության մեջ իհարկե պետք է դիտարկել այս ամենը։ Շատ լավ, ինչ վերաբերում է, նայրա, ինչպես ասում են, հա, թութութու, այդպիսի բան չէ, բայց բնականաբար դու անընդհատ առիթ ունենում ես շատ բեմի մարդկանց հետ առնչվելու, լինում են այդպիսի դեպքեր, չէ, որ ասենք, ինչ-որ մի ատամ մեկ էլ սկսվում է, կամ ինչ-որ շատ կարևոր միջոցառումից առաջ խնդիր է լինում։ Այը սա կարևոր բան է, թե չէ, և պիտի տեղեկացված լինեն հատկապես բեմի, չնայած հիմա երևի այդ տարանջատում ենքան էլ ճիշտ չի, բայց այդ մեկ օրը կարող է ճակատագրական լինել։ Ինձ հետ հենց այդպես կոնկրետ շատ կարևոր նոր տարվա ամանորյա միջոցառումներն էր, հենց նկարահանումներն էր, այդ ամբողջական գիտեք ինչպես է լինում, և խնդիր ունեցա, այսինքն ինձ հետ
դեպք տեղի ունեցա, որ ես կորցրեցի դիմացիս ատամի մի մասնիկը, որը որ շատ անհրաժեշտ էր, ոչ հետին մասում էր գտնվում, ոչ էլ, շատ ուրեմն կարողացել ենք, իհարկե այսպիսի հնարավորություններ այն ժամանակ չկար, ինչը որ շատ լավ է, իսկապես որ մարդ կարող է ընդամենը միանգամից ունենալ տեսք, ապահովել տեսքը, ես կարողացա ընդամենը շատ արհեստական ձևերով դա ստանալ։ Եվ դեռ, այսինքն, եթե ատամի մի փոքր մաս է, սա ինչ-որ կերպ հնարավոր էր, անհնար էր չժպտալ, որովհետև անմիջապես դիմացի ատամներ, խնդիրներ, այո, շատ պատահական լինում, մանավանդ իմ գործի մեջ, ինչը կապված է գործիքների, կենթանիների, հարվածների հետ, շատ-շատ անհրաժեշտ է, ինչի համար, որ ես շատ եմ դողում և շատ ուշադրություն եմ դարձնում, որովհետև հենց արտիստի ամենակարևոր մասնիկը հենց ժպիտն է, ատամնաշարը, որը որ միանգամից երևում է բեմից։ Սա այնքան կարևոր է, որ մարդիկ տեղեկացված լինեն, ինչը որ փաստորեն մենք չենք իմացել սրա մասին, ցավոք սրտի, ես ինքս էլ ականատես եմ եղել շատ երգիչ, երգչուհիներ, ինչու՞ չէ պարողներ, որ սայթակել են, հենց բեմից ընկել են ու վնասվածքներ են ստացել, որ կարելի էր այդ ամեն ինչը շատ արագ լուծում ստանալ։ Շատ անհրաժեշտ է, ինչը չենք, ամեն մի մաս կարող ես ինչ-որ ձևի ծածկել, մեյքափով կամ մի շատ տարբեր ձևերով, բայց ատամի մասին խոսելը և ցույց տալը և ունենալը գեղեցիկ ատամնաշար, դա ոչ բոլորին է հաջողվում։ Հրաշալի բան է, շատ կարևոր մեթոդ իսկապես, այ, ես ուզում եմ անահիտ հիմա խնդրել fast, gentle, aesthetic, երևի այս ծառայության մասին էր, հան, այն ենք ուզում, այդ մեկը ես ուզում եմ հասկացա, որ այսինքն ամբողջ ատամնաշարը եթե ոչ, բայց այս մեկը և նորից շատ արագ, սա կարևոր և շատերի հետ կարող է պատահել իսկապես։ Այո, ու հատկապես դիմացի ատամների հետ կապված, երբ որ կորուստ է լինում, շատ մեծ խնդիր է ցանկացած մարդու համար ու հատկապես կնոջ, որտեղ արդեն խաթարվում է մարդու ժպիտը ու կաշկանդված է լինում։ Եվ նա դառնում է շատ ջղային, այո, այս դեպքում փրկել հնարավոր չէ իրավիճակը։ Այո, եւ անգամ կարող է օրերով չժպտալ եւ պատճառը կարող է լինել հենց ատամը, ատամի բացակայությունը։ Այս մեթոդի կիրառության շնորհիվ հնարավոր է մեկ ատամը վերականգնել անմիջապես մի քանի ժամվա ընթացքում։ Մեթոդը իրենից ներկայացնում է հետեւյալը. Եթե անգամ անհրաժեշտ է ատամը հեռացնել, այսինքն եթե ատամը ախտահարված է ու անհրաժեշտություն կա դա հեռացնել, բայց մարդիկ խուսափում են այն պատճառով, որ երկար ժամանակ չեն կարող բացակայող ատամով մնալ, ապա ատամը միանգամից հեռացվում է, ախտահարված հատվածը մշակվում է հատուկ լազերով, հելբո լազեր է անվանումը, որը չեզոքացնում է բորբոքային պրոցեսը և միանգամից տեղադրվում է իմպլանտ և իմպլանտի վրա հատուկ գլխիկ, որը տերմինը աբատմենտ է կոչվում, դա նոր նյութով է պատրաստվում, BOHP է անվանումը, նյութը հնարավորություն է տալիս, որպիսի միանգամից տեղադրել ատամնապսակ, քանի որ մեղմում է ծամուղական ֆունկցիան, չի փոխանցում ծամուղական ազդեցությունը իմպլանտի վրա, մի քիչ կարող մասնագիտական եմ գուցե ներկայացնում, այսինքն այդ գլխիկի աբատմենտի շնորհիվ հնարավոր է միանգամից ատամնապսակ տեղադրել և վերականգնել ժպիտը մեկ օրվա ընթացքում։ Շատ հետաքրքիր է, ինձ մոտ շատ կարևոր հարց է առաջացել, սովորաբար երբ ատամը հեռացնում են, առաջանում է, ինչքան էլ որ դուք լավ նյութերով աշխատում եք շատ արագ, բայց այստեղ գոյություն ունին, կարծում եմ, իմ կարծիքն է սա, գուցե և սխալվում եմ, ֆիզիկական, ֆիզիոլոգիական երևի ինչ-որ բան տեղի ունենում, որ միշտ բժիշկը ասում է, պետք է հանված ատամի պսակը, հա, տեղը պետք է բուժվի լավանա, բայց լազերի շնորհիվ, այսինքն դրա համար ժամանակ է անհրաժեշտ, 3-4 օր,
Պաստորեն ստացվում է այնպես, որ այդ 3-4 օրը դուք անում եք մի քանի ժամվա ընթացքում, հա, իսկ դա որքանով է ճիշտ ատամնաբունն է վերականգնվում, այլ լազերի շնորհիվ մշակվում է ախտահարված հատվածը եւ արդեն հնարավորություն է ընձեռվում միանգամից տեղադրել իմպլանտ ու դա մենք փորձ ունենք այդ հնակավարում։ Այսինքն սա երևի, եթե մի քիչ ես չգիտեմ, գուցե սխալ է համեմատությունը, բայց ասենք սպին, չէ՞, հնարավոր է այդպես ճիշտ հատուկ նյութ լազերով մշակելու դեպքում վերացնել, ինքը տեղը չի մնում ոնց որ, չէ՞, այդ վերքը չի մնում, որ ինքը լավաննա, հա, լինդը կամ մաշկը։ Այս դեպքում փաստորեն լազերը կարողանում է այդ, այո, միևնույն ժամանակ փաստորեն ախտահարման վտանգը նույնպես վերանում է, բնականաբար, եթե փակվում է արդեն, հա, խորոչը։ Լազերը ինքը ախտահարված հատվածն է չեզոքացնում, որը հնարություն է տալիս տեղադրել իմպլանտ։ Այսինքն, եթե ախտահարված հատվածը չեզոքացվի եւ տեղադրվի իմպլանտ, իմպլանտը չի ինտեգրվի ոսկորի հետ եւ արդեն խնդիր կլինի։ Դրա համար է գրավում լազերը։ Հրաշալի է, փաստորեն այս ծառայությունները երևի հիմնականն են, բայց ես հասկանում եմ, որ շատ կան ծառայություններ, դրանք ես թվարկեցի ուղղակի այն ծառայությունները, որոնք բացառիկ են, օրինակ Fast and Fixed-ը կիրառվում է Հայաստանում եւ Վրաստանում, միայն մեր միջամտությամբ, մեր մասնագետների օգնությամբ, որտեղ միայն իրանք են այս պահին տիրապետում համապատասխան հմտությունների։ Հմտությունների եւ երևի նյութերի նաեւ, հա, այո, նյութերը հասանելի են ու նաեւ շատ բժիշկներ վերապատրաստվում են, որպեսզի կիրառեն այդ մեթոդները։ Փաստորեն սա հիմա իսկապես շատ առաջնային ու կարևոր բան է եւ մյուս կողմից ատամների մասնակի, հա, ինչ որ խնդիրների դեպքում ցանկացած տանատոլոգիական միջամտություն, ցանկացած տանատոլոգիական ծառայություն մեր մոտ կատարվում է, սկսված պլոմբավորումից, պիտակեցումից, ատամնաքարերի հեռացումից, մեթոդները, այսինքն դրանք էլ են ինչ-որ տարբեր մեթոդներով, թե ընդունված արդեն մեր առանձնահատուկ մեթոդներ չեն, մեթոդներ, որոնք կիրառվում են նաև այլ ատամնաբուժարաններում, բայց անընդհատ մեր մասնակիցները ցանկանում են ու աշխատում են իրենց վրա, վերապատրաստում են նաև այլ բնակավարներում, այլ ծառայություններ, ոչ միայն վիրաբուժական բնակավարում։ Հրաշալի, ես կարծում եմ, որ շատ կարևոր է եւ կարևոր ինֆորմացիա է բոլոր նրանց համար, ովքեր պատրաստվում են, ասենք, ճանապարհորդության մեկնել եւ այլն, որովհետեւ ինչքան էլ մենք նախ այդ իմպլանտների հետ կապված շատ տարբեր ընկալում կա, բայց նույնիսկ եթե պատրաստվում ենք, դա մի ամբողջ կյանք պետք է սпасել, որպեսզի հասնել այդ բաղձալի օրվա, որ այդ բացակա ատամը լինի։ Եթե սա դիմացի ատամների հետ է կապվում, սա ընդհանրապես կարող է մարդու ամբողջ կենսառիթմը խախտել, ում է ի վերջո նաև, որովհետև հիմնականում իմպլանտը տեղադրվում է, անհրաժեշտ է որոշակի ժամանակ անցնի, որպեսզի ինտեգրվի իմպլանտը, մոտ 3 ամիս, անգամ 6 ամիս։ Այո, ես այդ հարցն էի ուզում տալ, որ օտար մարմինը վերջո պետք է մարմինը, այս մեթոդն է թույլ տալիս, որ միանգամից կատարվի նաև պրոտեզավորման աշխատանքը։ Իսկ ժամանակը, հա, երաշխիքային որոշակի ժամանակ կա, որ, ահա, երաշխիք նույնպես տրվում է, դա արդեն առանձնահատուկ է կախված հաճախորդից, որովհետև նախնական անհրաժեշտ է քննարկել դեպքը, հնարավորությունները եւ իհարկե աշխատանք կատարելուց հետո նաեւ տրվում է երաշխիք համապատասխան հաճախորդի դեպքի։ Այսինքն շատ անհատական է։ Սա էլ է իհարկե շատ գովելի պրոֆեսիոնալ մոտեցում է, որովհետեւ մենք միշտ ասում ենք, որ այս ատամը կամ այս ինչ-որ բանը կծառայի այսքան ժամանակ, հետո երբ լինում է 1-2 ամիս ավել կամ պակաս, ավելի դեպքում չեն գալիս իհարկե, պակասի դեպքում հասկանալի է, որ այստեղ արդեն ստացվում է, որ անհատական է միևնույնն է, բայց ամեն դեպքում ինչ-որ բան արդեն, չէ, երաշխիք ստանում է հաճախորդը։
Շատ շնորհակալ եմ։ Մենք հիմա 1-2 րոպեով ընդմիջենք, գովազդային հոլովակներ կդիտենք, հետո կվերադառնանք։ Ես կարծում եմ, որ դեռ շատ կարևոր կետեր կա, մենք կբացահայտենք, նաև կուզենայինք իմանալ երեխաների հետ կապված, աշխատում եք երեխաների հետ, թե ոչ։ Այստեղ կարծում եմ, որ նույնպես շատ օգտակար բաներ մեր հեռուստադիտողների համար կբացահայտենք։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր տաղավարում է Կրկեսի դերասանուհի կենդանավարժ Բագիրան, Նաիրա Բաղդասարյանը, և մեր տաղավարում է Դիվիդենտ ստոմատոլոգիական կենտրոնի գործադիր տնօրեն Անահիտ Չիլինգարյանը։ Այս պահին մենք գովազդային հոլովակներ ենք դիտում, իսկ հիմա կարևոր նորից հայտարարություն, իսկապես ինձ թվում է, որ շատ օգտակար մեր հեռուստադիտողների համար, ովքեր որ ում համար որ թվում է արտահայտությունը, չէ՞ հարց է, ամեն ինչ ինձ հետ այսպես է լինում, ոչ, ամեն ինչ հնարավոր է շտկել, դուք կարող եք ժպտալ։ Դիվիդենտ ստոմատոլոգիական կենտրոնում հնարավոր է վերականգնել ամբողջությամբ բացակայող ատամնաշարը 1 օրում։ Շնորհիվ վիրահատական 1 միջամտության վերականգնելու գնվում է հիվանդի ծամելու ֆունկցիան անշարժ ատամնաշարով։ 1 վիրահատական միջամտությամբ մի քանի ժամվա ընթացքում կատարվում է ատամի հեռացում, իմպլանտի տեղադրում և ատամնապսակի ֆիքսում։ Այս հրաշալի մեթոդը կոչվում է իմպլանտացիա առանց ապաղելու։ Այս մեթոդը արդեն 5 տարի Հայաստանում աշխատել են, արդյունքները կա, տրվում է նաև երաշխիք։ Հրաշալի հնարավորություն նրանց համար, ովքեր ուզում են շատ քիչ ժամանակ ունեն, բայց ուզում են գեղեցիկ ժպտալ, բացակա ատամներ ունենալու այս բարդույթից լրիվ հրաժարվել։ Դիվիդենտ ստոմատոլոգիական կենտրոնը գտնվում է Գյուլբենկյան 27 կոտորակ 1 հասցեում։ Ավելի ամբողջական, ավելի մանրամասն տեղեկություններ կարող եք ունենալ զանգահարելով 010-322-322 հեռախոսահամարով, ինչպես նաև 091-32-23-32, Դիվիդենտ ստոմատոլոգիական կենտրոն։ Այս պահին մենք դիտում ենք գովազդային հոլովակներ, 1-1.5 րոպեից կվերադառնանք, համեցեք։ Շարունակվում է «Ինչ է ուզում կինը» նախագիծը հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում։ Սիրելի հեռուստադիտողներ, շատ հետաքրքիր նոր մեթոդի մասին ենք մենք խոսում, արդեն այսինքն փորձաշրջան անցած նաև Հայաստանում, որը կիրառվում է Երևանում Դիվիդենտ ստոմատոլոգիական կենտրոնում։ Մեր տաղավարում են կենտրոնի գործադիր տնօրեն Անահիտ Չիլինգարյանը և Կրկեսի դերասանուհի կենդանավարժ Բագիրան, Նաիրա Բաղդասարյանը։ Մենք ընդհատեցինք, ես երեխաների հետ կապված, փաստորեն երեխաներին նույնպես ծառայություններ կան, ընդունում եք, բնականաբար այստեղ ինչ կարելի անել, և դրա նոր ծառայություն կա երեխաների հետ կապված ձեր կենտրոնում։ Նոր ծառայություն ոչ, բայց երեխաների ցանկացած շտկում, կծվածքի, շտկում, բոլոր ծառայությունները երեխաների հետ կապված կատարվում են մեր մոտ։ Հա, նորից, այսինքն որակյալ և որակյալ ցանկացած ծառայություն, երբ որ կատարվում է, շեշտադրված է որակի վրա, նյութերը, ցանկացած նյութ, որը օգտագործվում է մեր մոտ, դրանք բարձրակարգ նյութեր են, գերմանական։ Ահա, այսինքն Bredent Medical-ի նյութերի… Bredent Medical-ը ինքը հանդիսանում է իմպլանտների ոլորտում առաջատար, բայց մնացած բոլոր ծառայությունների դեպքում և նույնպես մեր մոտ շեշտադրումը դրված է բարձր որակի վրա։ Շատ շնորհակալ եմ։ Ես մենք երբ ասում ենք շատ կարճ ժամանակում արագ խնդիրը վերացնել, մենք գիտենք, որ նաև մենք ունենում ենք շատ զբոսաշրջիկներ դրսից, որոնք գալիս են այստեղ ատամների հետ կապված խնդիրները լուծելու, առհասարակ այդպես է, բայց վերջին շրջանում մենք ականատես ենք լինում, որ մարդիկ շատ երկար չեն կարողանում, չէ՞, բացակայել, կարճ ժամանակով են գալիս այս առումով։ Բնականաբար դուք երևի փորձ ունեք, կամ մարդիկ գալիս են վերջին պահին է լինում ինչ-որ դեպք, և կամ արագության վրա շեշտը դրած, կամ առհասարակ գալ և այս խնդիրը լուծել, ունեք երևի այդպիսի փորձ, հաշվի առնելով, որ տարածաշրջանում փաստորեն դուք եք ներկայացուցիչը, ոչ միայն Հայաստանում։ Այո, քանի որ հնարավորություններ կան և ունենք գործընկերներ ոչ միայն Հայաստանում, այլ նաև Վրաստանում, նաև կազմակերպում ենք դենտալ տուրին ծառայությունը, որը Հայաստանում արդեն զարգանում է, և շատ հաճախորդներ ունենում ենք նաև այլ երկրներից, և դա դրական է և
քանի որ հնարավորություններ կան կազմակերպել երթուղի, այսինքն համատեղել երկու դրական ծառայություն եւ զբոսաշրջություն եւ արդեն ատամների հետ կապված։ Հնարավոր է կազմել երթուղի եւ Հայաստան-Վրաստան, այսինքն զբոսաշրջիկը զուգահեռ կարող է տեսնել եւ Հայաստանը եւ Վրաստանը զուգահեռ բուժելով ատամները։ Այսինքն Ատամների բուժումը փաստորեն դարձնում է լրիվ հաճելի է բաների շարքը արդեն, հա, նաև Եվ այդ ամենը հնարավոր է կիրառել ոչ միայն Երևանում, այլ նաև Հայաստանի տարբեր շրջաններում, ինչպես նաև Վրաստանի տարբեր շրջաններում, ոչ միայն Թբիլիսիում։ Հնարավորություններ ունենք նաև կլինիկա Թբիլիսիում, բայց նաև համագործակցում ենք Վրաստանի տարբեր շրջանների կլինիկաների հետ՝ Բաթումի, Քութայիսի, Բոժոմի եւ ցանկաշանակում է։ Եվ երևի այս մեթոդի առանձնահատկությունը այն է, որ ասենք կարելի է այստեղ այս խնդիրը լուծել, շարունակությունը, վերահսկողությունը կամ հետևելը արդեն մեկ ուրիշ քաղաքում, հա, այդպես։ Կարելի է իմպլանտները տեղադրել Հայաստանում, մնացած հսկողությունը կատարել Վրաստանում կամ հակառակը արդեն հաճախորդի ցանկությունից ելնելով։ Արդեն սա մեթոդի փաստորեն կայուն ու այո, ու ոչ միայն այդ մեթոդը, նաև ստոմատոլոգիական միուս միջամտությունների դեպքում նույնպես դա կարելի է կիրառել։ Եվ դենտալ տուրիզմի հնարավորությունները Հայաստանում այնքանով են լայն, քանի որ գնային առումով շատ ավելի մատչելի է մեզ մոտ կատարել նույն ծառայությունը, քանց այլ երկրներում։ Փաստորեն այս ծառայությունն էլ այդպես, մնացած բոլոր ծառայություններն էլ, հա, Հայաստանում ավելի մատչելի է եւ սա նույնպես։ Կոնկրետ այս ծառայությունը, եթե կատարվի այլ երկրում, Եվրոպայում, Ռուսաստանում, թե Ամերիկա Միացյալ Նահանգներում, 2-3 անգամ ավելի թանկ է, քան Հայաստանում։ Բայց որակը չի դուժ արտասահմանից, ոչ միայն ատամների համար, Հայաստանը կարծես թե դարձել է շատ լավ բուժիչ կենտրոն ամեն հարցական, հա, ատամների համար շատ են գալիս, բայց մտածում եմ, որ այս մեթոդը դրսից եկած մեթոդը խելացի մոտեցում է օգտակարը հաճելի հետ։ Դրսից եկած մեթոդ է, գերմանական կոնցեպտ է, սակայն գնային առումով հսկայական է տարբերությունը, բայց նյութերը նույնն են, իմպլանտները նույնն են եւ համեմատության համար հաճախորդները նույնպես այլ երկրներում գնացակին են ծանոթանում, հետո դիմում են մեզ վստահելով գալիս։ Այո, իսկապես, դե քանի որ շատ արագ է լինում, արդեն հասկանալի է, որ նաև արդյունքը շատ արագ տեսանելի է լինում։ Կարող են մարդիկ գնահատել, բացի դրանից ես չգիտեմ, փաստորեն 5 տարի արդեն Հայաստանում աշխատում եք, փորձը ունեք, հա, եւ մասնակցում եք արդյոք, հա, որոշակի, չգիտեմ, ամենատարբեր նորարարությունների կիրառման, հա, գիտաժողովներ են լինում, մրցանակավարժություններ, նաեւ հատկապես տամատոլոգիայի ոլորտում շատ են լինում, մասնակցել եք, ներկայացվել եք, կամ քանի որ եւ Հայաստանում եւ Վրաստանում փաստորեն միակ ներկայացուցիչն եք դուք։ Այո, մասնակցում ենք, տարվա մեջ մի քանի անգամ գիտաժողովների ենք մասնակցում։ Եվ այս տարի նաև անակնկալ էր, քանի որ մենք արժանացել ենք մի քանի նոմինացիաներում, անվանակարգերում մրցանակներ ենք ստացել Վրաստանում կատարած գործունեության համար։ Նշեմ նաև, որ այս տարի 2016 թվականի մայիս ամսին մենք կատարել ենք ցուցադրական վիրահատություններ բարեգործական ուղղվածությամբ Վրաստանում, Թբիլիսիում։ Նշեմ նորից, որ գերմանական Breden Medical նյութերն է տրամադրել, անձնակազմը, բժիշկը, բժիշկները, տեխնիկները բոլորը անվճար են աշխատել եւ ամբողջ ստացված հասույթը այս անգամ տրամադրվել է Թբիլիսի կենդանաբանական այգուն, քանի որ 1 տարի առաջ կենդանաբանական այգին տուժել էր Ջրհեղեղից եւ մենք փորձեցինք մեր լուման ունենալ վերականգնման համար եւ
նաև այլ ցուցադրական վիրահատություններ նույնպես ունեցել են Հայաստանում։ Ուրեմն, իսկ ինչ մրցանակ է շահել դուք փաստորեն այս Վրաստանում կատարված գործունեության համար օգոստոսի 26-ին Ղազախստանում տեղի ունեցել միջազգային վարկանիշային միության մրցանակաբաշխությունը։ Նշեմ, որ միջազգային վարկանիշային միության կազմի մեջ են գտնվում Վրաստանի, Ուկրաինայի, Ուզբեկստանի, Ղազախստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի ազգային վարկանիշային միությունները, եւ մեզ շնորհել են մի շարք անվանակարգերի մրցանակներ։ Մենք չենք գտնվել մրցանակաբաշխությանը տեխնիկական պատճառներով, սակայն սեպտեմբերի 9-ին բոլոր մրցանակները ուղարկել են։ Այո, արդեն ուղարկել են մրցանակները։ Նշեմ, մրցանակները Predent Medical ֆիրմայի ընկերության ներկայացուցիչ Կամոլ Մալյանը ակնառու նվաճումներ մրցանակին է արժանացել, ճիշտ կազմակերպելու աշխատանքը նոր մեթոդների կիրառման համար, Վրաստանում կատարած գործունեության համար տարվա ակնառու նվաճումներ մրցանակին արժանացել է Կամոլ Մալյանը, կոնսուլտանտ Դավիթ Գալստյանը, հանդիսանում կոնսուլտանտը Predent Medical ընկերության Հայաստանում, Վրաստանում տարվա մասնագետ մրցանակին է արժանացել, և Predent Georgia ընկերությունն է արժանացել տարվա մրցանակին։ Այդպես բոլոր մրցանակները բերել եք, արդեն հասկանալի է։ Սա իհարկե հսկայական բան է, որովհետև իրականում նվաճում է, երբ այսպես ուղակի ներկայացնում ենք, հա, ուղակի ասում ենք, դժվար է պատկերացնել, և շատ ես շատ ուրախ եմ ու շատ կարևոր է, որ սա հենց Հայաստանում գործում է, այսինքն հնարավոր է այստեղ օգտվել նաև այս ծառայություններից։ Շատ լավ, Նայրա, դու սիրում ես ընդհանրապես տոմատոլոգիական կենտրոնում լինել, ընդհանրապես չէ։ Չէ, սիրում, աշխատում եմ շատ, իհարկե դա ինձ այնց կախված չէ։ Ահա, բայց հիմա արդեն աճելի է, չէ, ժամանակվապես չի կենտրոնացել։ Այո, հավոք չէ։ Այսպես մի քիչ գեղեցկության սրահ գնալու նման մի բան է դարձել, սպիտակեցնել է, եւ այլ մաներ-մուներ բաներ կան, որ պետք է պարտադիր հետևել, թեկուզ ես օրինակ 6 ամիսով մեկ պարտադիր անցնում եմ ստուգումները, որպեսզի խնդիրներ ռենտգեն, ճիշտ եմ ասում, այո, անպայման դա արվում է, սպիտակեցումն է, մակարերի մակրումն է, շատ չափից դուրս ու շադիր եմ այդ հարցում, որովհետև ոչ միայն ապահովում է էսթետիկ տեսքը, նաև քո ստամոքսի հարցերն էլ լուծում, առողջության հետ կապված, այո, որը շատ կարևոր է, մանավանդ տատամի ցավը շատ տհաճ երևույթ է։ Դա, այո, շատ շնորհակալ եմ, ես ուզում եմ, Անահիտ, հաշվի առնելով, որ դու կենտրոնի գործադիր տնօրենն ես և դու անընդհատ աշխատել ես նաև հենց մասնագետների հետ, բժիշկների, այն մենք նորագույն մեթոդը, սա հրաշալի է, որ կարելի է կիրառել, բայց ամբողջ աշխարհում և գերմանական հատկապես հենց տոմատոլոգիական բոլոր այդ նորությունների մեջ սա միշտ շատ կարևոր առաջին կետում գրում են, չէ՞, որ կանխարգելումը, այսինքն ինչպես պետք է պահել այդ կանխարգելումը, որ շատ կարևոր է բոլոր տեսակի խնդիրների, անխուսափելի են իհարկե խնդիրները ատամների ու վերանի խորոչի հետ կապված, սակայն պետք է փորձել պահել։ Այ կա այդպիսի բան, որ օրինակ խնամքի հետ կապված, կամ գուցե ինչ-որ բան, որ մենք սխալ ենք անում, մենք չգիտենք, գուցե պետք է սրան ավելի շատ ուշադրություն դարձնել։ Ամենաառաջինը հիգենիան է, ու շատ կարևոր է ճիշտ խնամել ու միշտ մաքրել ատամնաշարը, իսկ ուրիշ մեթոդ, որը կանխարգելի կարիեսի առաջացումը կամ ատամների ախտահարումը, չեմ կարող ասել։ Այսպիսի մեթոդ, այսինքն մենք այդպես շատ ինչ-որ կոպիտ սխալներ չենք անում, ինչպես սննդակարգի հետ կապված եւ այլն։ Դե կարելի է նաեւ շատ կալցի պարունակող սննդամթեր օգտագործել, որպեսզի ամուր լինեն ատամները։ Այո։ Իսկ ինչ վերաբերում է երեխաների, հա, ատամներին, ես հասկանում եմ, որ դու նեղ մասնակից ստոմատոլոգ ես, բայց շատ երկար այսքան էս գործունեության մեջ երեխաների ատամների շատ հաճախ մենք խնդիր ենք ունենում, որովհետեւ ուշ ենք դնում։ Հատկապես եթե կծվածքի հետ կապված խնդիրներ ունեն երեխաները, ցանկալի է, որպեսզի շուտ դիմել բժիշկին և հնարավոր է ինչ-որ խնդիրներ շատ շուտ լուծում տրվի և չբարթանա խնդիրը։ Այո։
Շատ շնորհակալ եմ, ես շնորհակալ եմ, որ այստեղ եք, մեր ժամանակը արդեն սպառվում է, նայրա դու հարց ունեիր, չէ, կարծեմ արտաքին տեսքի հետ կապված, ինչ-որ… Ես շատ արագ կուզեի իմանալ, երբ տեղի ունենում արհեստական փաստորեն սպիտակեցում, դա ազդում է էմալի վրա, որքանով է քո ատամը կայուն մնում, ես չգիտեմ դա պրոտեզավորում է կոչվում, թե… Ոնց, հնականաբար այդ մասնագիտական անունները ես չգիտեմ, որքանով է դա ազդում և չի ազդում, չգիտեմ, այդ փոքր ինֆորմացիա, հոլիվուդյան ժպիտը, որ երբեմն տեսնում է շատ չափից դուրս սպիտակ է, բայց փաստորեն… Կախված է առաջինը մեթոդից, ինչ մեթոդ է կիրարվել սպիտակեցման համար, ինչ նյութեր են կիրարվել և այդ ամենը կարող է ազդել արդյունքի վրա և իհարկե ցանկալի է, որ դուք այցելեք կենտրոն, արդեն բժշկի հետ խորհրդատություն ունենաք ու հնարավորությունների ու վնասների մասին խոսեք արդեն։ Կարելի ասել, որ յուրաքանչյուր, այդ յուրաքանչյուր խնդիր, նաև այն ինչ-որ այստեղ շատ միշտ կիրառվում է, հա, այդպես կամրջաձև, չէ, պրոտեզավորում է կոչվում կարծեմ, կամ վինիրների տարբերակը մենք քիչ առաջ գովազդային դաթարի ժամանակ խոսում էինք, հա, միայն մի կողմից, հա, էսթետիկ, այսինքն այս յուրաքանչյուր խնդիր, որ կա, որ տարբեր մեթոդը, ձեզ մոտ ժամկետների առումով ավելի արագ հնարավոր է կատարել այսպիսի խնդիր, այսինքն կարելի ասել, որ նաև այդ մեթոդները արագության։ Քանի որ ունենք սեփական լաբորատորիա և ցանկացած բժշկական միջամտության դեպքում, ցանկացած մեթոդ կիրառելու դեպքում ու անհրաժեշտ տեխնիկի միջամտության դեպքում հնարավոր է նաև արագ կազմակերպել։ Այդպես կարելի ասել։ Շատ շնորհակալ եմ, ես շնորհակալ եմ, որ այստեղ եք, շատ հաճելի տեղեկություններ, միշտ հաճելի է նոր բանի մասին իմանալ և հաղորդել, չէ, Նայրա, կարծում եմ, որ հենց սկզբից Նայրան նշեց, մենք էստեղ խոսում ենք, շատ կարևոր է, որ կարող ես իմանալ և ասել, այսինքն միշտ երբ հնարավորություն ունես ասելու, որ ամեն ինչ կորած չի, ոչ մի բան սարսափելի չի և քեզ մոտ ամեն ինչ չի, որ այդքան վատ է, նույնիսկ եթե ամենակարևոր պահից մեկ օր առաջ ատամդ կորցրել ես, սա կարծում եմ, որ միշտ հաճելի է այս մասին ասել է և շատ շնորհակալ եմ, Անահիտ, որ այստեղ եք, ես մաղթում եմ, որպեսի շատ ընդլայնման հնարավորություն ունենաք և մենք այդ հպարտությունը ունենանք, որ ամբողջ տարածաշրջանում հենց կենտրոնը այստեղ և մեր հայկական, հա, ինչ-որ գերմանա, բայց հայկական ավելի ընկերության շնորհիվ է։ Ես կուզեի նշել նաև, որ 2012 թվականից գործում է Հայաստանում գերմանա-հայկական իմպլանտոլոգների ասոցիացիան, որի շնորհիվ նաև կազմակերպվում են դասընթացներ Հայաստանից դուրս Գերմանիայում և հնարավորություններ կան ասոցիացիայի շնորհիվ կազմակերպել դասընթացներ Գերմանիայի լավագույն ստոմատոլոգների մոտ, գլխավոր իմպլանտոլոգի մոտ, Գերմանիայի գլխավոր իմպլանտոլոգի Բայերի մոտ, նաև Նյուրնբերգում գտնվող ուսումնական կենտրոնի հետ։ Եվ ունենք փորձ, արդեն այս տարի բժիշկների մի խումբ այցելել է ուսումնական փորձ ու ձեռք է բերել նոր մեթոդներ, որոնք կկիրառեն Հայաստանում և Վրաստանում։ Հետաքրքիր ու նոր շարունակություն ու ընթացք ու կարծում եմ, որ առիթ կունենանք այդ մասին խոսելու, շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Մեր տաղավարում սիրելի հեռուստադիտողներ, դիվիդենտ ստոմատոլոգիական կենտրոնի գործադիր տնօրեն Անահիտ Չիլինգարյանն էր և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ շատ սիրելի Նայրային։ Ես էլ եմ շնորհակալ։ Նայրա, միշտ ամեն ինչի հետ կապված հետաքրքիր է զրուցել քեզ հետ, մենք շատ ուրախ ենք, որ այստեղ ես դու։ Նմանապես։ Շնորհակալ եմ, մեր տաղավարում է կրկեսի դերասանուհի կենդանավարժ Բագիրան Նայրա Բաղդասարյանը։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ մեր ժամանակը սպառվել է, կարծում եմ, որ իսկապես հրաշալի է նոր մեթոդների մասին խոսելը, հրաշալի է, երբ հնարավորություն ունես խնդիրները
լուծելու։ Իհարկե շատ կարևոր է, եւ ես կարծում եմ, որ մենք ի վերջո պիտի գանք այդ կետին, որ առողջությունն ու ժամանակը ամենաթանկն է, եւ այս դեպքում լինում են շատ հաճախ խնդիրներ, որոնք իրականում ինչքան էլ մեծ հնարավորություններ ունենաս, հնարավոր չէ լուծել կարճ ժամանակում։ Մեկ անգամ եւս ես ուզում եմ ասել եւ մեծ ուրախությամբ տեղեկացնել, դիվիդենդ ստոմատոլոգիական կենտրոնում հնարավոր է վերականգնել ամբողջությամբ բացակայող ատամնաշարը 1 օրում։ Շնորհիվ վիրահատական 1 միջամտության վերականգնվում է հիվանդի ծամելու ֆունկցիան անշարժ ատամնաշարով։ Նաև 1 վիրահատական միջամտությամբ մի քանի ժամվա ընթացքում կատարվում է ատամի հեռացում, իմպլանտի տեղադրում, ատամնապսակի ֆիքսում։ Այս մեթոդը, այս հրաշալի մեթոդը կոչվում է իմպլանտացիա առանց հապաղելու։ Պատկերացնում եք, ձեզանից կպահանջվի ընդամենը 1 օր։ Շատ ավելի մանրամասն եւ բոլոր ծառայությունների մասին ինֆորմացիա ունենալու համար կարող եք այցելել դիվիդենդ ստոմատոլոգիական կենտրոնը, գտնվում է Գյուլբենկյան 27 կոտորակ 1 հասցեում։ Կարող եք նաեւ զանգահարել 010-322-322 հեռախոսահամարով, ինչպես նաեւ 091-32-23-32 դիվիդենդ ստոմատոլոգիական կենտրոն։ Մեր ժամանակը սպառվել է։ Մենք հանդիպելու ենք հայկական երկրորդի եթերում։ Ամեն անգամ ինձ համար իսկապես ուրախալի է ու հաճելի է, երբ մենք խոսում ենք նոր մի մեթոդի մասին, երբ մենք կարողանում ենք դեպի առաջ նայել։ Եվ այս առումով մենք շատ հաճախ ինչ-որ բաների համար կորցնում ենք մեր ինքնավստահությունը, իջնում է մեր ինքնագնահատականը, այնինչ պիտի կարողանանք ժպիտով նայել կյանքին և վստահ լինել, որ բոլոր հաղթանակները, որոնք շատ հեռու են թվում, որոնք շատ մեզանից առաջ են թվում, ի վերջո, կարճ ժամանակ հետո կարող են ու պետք է լինեն մերը։